Նոր-նոր քիվ ոստիկանության բաժին զինված ներխուժման փորձ կատարած 3 անձին ազգային ժողովրդավարական Բևեռի աջակիցներ են։ Տեղեկությունը հենց ԱԺԲ-ից են հաստատում։ Իրավապահները դեռ միայն նրանց անվան սկզբնատառերն են հրապարակել։ Նրանցից մեկը Ստեփան Հովակիմյանը, որին ուժայինները ամենավերջում վնասազերծեցին, իրեն որպես Սասնա ծուրը ներկայացնում։ 34-ամյա Հովակիմյանը նռնակներով զինված ոստիկանության բաժին գնալուց անմիջապես առաջ Facebook-ում լայվ էր մտել։ Սահմանային ոսկեպարում ԱԺԲ ի վեց աջակիցների ձերբակալության լուրից հետո տղամարդն իր վրդովմունքներ հայտնել։ Մեկ ամիս առաջ էլ ուղիղ հայտարարել էր. Ապստամբելու է իշխանությունների դեմ։ Հովակիմյանը Facebook-ում շատ ակտիվ է, հաճախ է ընդդիմադիր գրառումներ անում։ Լուսանկարներում էլ գրեթե միշտ զինվորական համազգեստով է։ Զինված մյուս տղամարդիկ 51-ամյա Վարդգես Գևորգյանն ու 55-ամյա Արթուր Մովսիսյանն են։ Վերջինս նույնպես Facebook-ում ընդվզելու կոչեր է արել։ Ինչի համար էին նռնակներով զինված տղամարդիկ փորձում ոստիկանության բաժին մտնել։ Զգացմունքային պորտկում էր, կատարվածը այսպես մեկնաբանեց ազգային ժողովրդավարական Բևեռի անդամ Հերմինե Մկրտչյանը։ Տեղի ունեցած դեպքի մասին մենք տեղեկացել ենք մամուլից, իմ կարծիքով սա հետևաբար պորտկում էր, ես զգացմունքային հողի վրա տեղի ունեցած ինչ-որ դեպք եմ համարում, որը շատ հապճեպ է տեղի ունեցել, այլ մանրամասներ մեզ հայտնի չեն, ուստի չենք կարող որևէ այլ եզրահանգումներ անել։ Կիրակի իրադարձություններն արագ զարգացան։ Ըստ իրավապահների 3 հոգանոց խումբը նռնակներով ոստիկանության բաժին է եկել։ Սպառնալ ով պայթեցնել դրանք։ Արթուր Մովսիսյանն է նռնակը նետել, այն պայթել է մուտքի դռան դիմաց։ Պայթյունից հենց իրենք խմբի 2 անդամներն են վիրավորվել՝ Մովսիսյանն ու Գևորգյանը։ Նրանց բեկորային վնասվածքներով հիվանդանոց տեղափոխեցին։ Իսկ Հովակիմյանը, որի ձեռքերում նռնակներ կային, շարունակել էր սպառնալ։ Տարածք մեծաթիվ ուժեր եկան, որոշ ժամանակ անց վնասազերծեցին տղամարդուն, հրազենչ կիրառելով, նրան տեղում ձերբակալեցին։ Ահաբեկչության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Խմբի անդամների նկատմամբ առայժմ մեղադրանք չի առաջադրվել։ Մովսիսյանն ու Գևորգյանը դեռ հիվանդանոցում են։ Իրավապահները հիմա լայնածավալ խուզարկություններ են իրականացնում։ ԱԺԲ-ից հայտնում են, իրենց աջակիցների բնակարաններ են մտել։ Բևեռն ավելի քան կես տարի է իշխանությունների հերացման պահանջով ազատության հրապարակում շուրջօրյա նստածույց է իրականացնում։ Հենց այնտեղից պարբերաբար ուղիղ եթերներ են կազմակերպում, հարցազրույցներ անում։ Տավուշի հատվածում հնարավոր սահմանազատման մասին խոսելիս ԱԺԲ-ն դիմադրության կոչ է անում։ 2016-ին էլ ապրիլյան քարոռիա պատերազմից հետո ԱԺԲ-ի հիմքը դարձած Սասնա ծռեր խումբը ոստիկանության ՊՊՑ գունդներ գրավել ու պատանդ վերցրել այնտեղ գտնվող անձանց։ 3 ոստիկաներ մահացել։